Պարոն Քերոբյան, Լարսի հետ կապված խնդիրը ի վերջո ինչով է պայմանավորված։ Նշվում է, որ չեն համապատասխանում ապրանքային տեսքին, բայց նաև քաղաքական դրդապատճառների մասին է։ Հիմա իրականությունը ո՞րն է։ Արդյոք Ռուսաստանի իշխանությունները փորձում են ճնշումներ գործադրել Հայաստանի վրա։ Ինչպես արդեն նշեցի, մենք վերցրել ենք Ռոսելխոզնadzorի հրապարակած նյութերը եւ դրանք ուսումնասիրում ենք, որպեսզի հասկանանք, թե ինչքանով են մեր տնտեսվարողների արտադրած ապրանքները անհամապատասխան այն կարգավորումների, որոնք Ռուսաստանի Դաշնությունը կիրառում է։ Իսկ քաղաքական ճնշում կա։ Ես չէի այդպես ասի, մեր համար ուղղակի տարօրինակ է, որ մեկ ամբողջ տարվա մեջ 35 մեքենա հետ վերադարձում եւ հետո երկու օրվա մեջ եւս 35 մեքենա հետ վերադարձում։ Դա այդպեսի այն դեպքում եթե մենք կարգավորումների եւ մատակարարների իրենց ապրանքների որակի մեջ որևէ փոփոխություն։ Սա հաջորդում է պարզապես հապկի հավիստերին չմասնակցելու իրադարձություններին եւ հաստատության մոտ կան նշեցի, որ մենք ԵԱՏՄ շրջանակներում սկսել ենք գործողություններ, հրավիրել ենք հրատապ խորհրդակցություն, որ տեղի կունենա առաջվա 2 օրերի ընթացքում։ Մենք նաև ուսումնասիրում ենք իրենց նյութերը եւ